Մայիսի 20-ին հայ կամավորականները հանրահավաքի են կանչում սահմանամերձ կորնիձով։ Ադրբեջանի կողմից օկուպացված Հակարիի կամրջի մոտ, որ թշնամուն դեմ առ դեմ կանգնեն ու աչքերի մեջ նայելով ասեն. Մեր պայքարը չի ավարտվի, Արցախը պետք է ազատ լինի, Արցախը պետք է անկախ լինի եւ առանց Արցախ չկա Հայաստան, առանց Հայաստան չկա Արցախ։ Սա ուղղակի հայտարարություն չէ, ասում է կամավորական շարժում հասարակական կազմակերպության կամավորական գումարտակի շտաբի պետը։ Որ պատրաստ են։ Բոլորիսն է։ Զայրանում է կամավորական Սիմոն Գաֆալյանը։ Հայաստանի իշխանությունն անատամ է, բա հասարակությունը թմբիրի մեջ գտնվողներն ինչպես չեն հասկանում, որ աշխարհի քարտեզի վրա տեղ ունես, եթե ունես դեմք ու ասելիք։ Այսօր Շահումյանի մասին չեն խոսում, Գեդաշին չեն խոսում։ Բոլոր օղակներ այնքան բզդիկցա, որ հիմա միայն արչեվ Շուշի են խոսում, բա մնացածներ ինչ չանք։ Թող չթվա, թե մենք խաղաղություն չենք ուզում, ասում է Գաֆալյանը։ Ուղղակի գիտեմ, որ թուրք-ադրբեջանական տանդեմը բարի դրացություն չի փնտրում Հայաստանում ու Արցախում, մարտի դաշտից մինչև հասարակական գործունեություն։ Կամավորականը համոզվելու առիթներ շատ է ունեցել։ Այնքան հանկիստ 10-20 տարի վերջ վերցնելու են, նույնիսկ հաջորդ քաղաքապետները լինելու են թուրք տեկնածուներ, որով իրենց կփազմանան, իրենք կշադանան, ինքնաբերաբար իրավունք ունեն քվեարկելու, չէ՞ որ ապրում են Երևանի մեջ։ Ավելի լավ է մեռնեմ, քան Հայաստանը թուրքին տամ, պորտքում է կամավորականը։ Այս իշխանություն գա այսօր բաղը գնաց։ Պիտի երկա մեգա ուշ կամ գանող, բա հաջորդ ինչ են անելու։ Մի իմ զավակներս, թորներս թողնում ենք, որ թուրքը կա ինչ ուզում անե, մորթի, ես չեմ ուզում, ես ուզում եմ ես անեմ այդ գործը, որ իրենց ապահովություն խաղաղություն, այդ տեսակ խաղաղություն, որ վերջնական խաղաղեն, լինելու համար վերջնական խաղաղ, պետք է ուժեղ լաս, նախ միագամ պետք է լինի։ Մի բաժանվեք, որ ձեզ տիրեն, մի տարանջատեք երևանցի, գյումրեցի, ղարաբաղցի, հայ ենք, ասում է ընկեր Սիմոնը։ Ուզում է, որ մայիսի 20-ին թշնամուն դեմ հանդիման հրավիրած հանրահավաքի ժամանակ ցույց տանք մեր ժողովրդական խոսքի ճշմարտացիությունը, գեղ կանգնի, գերանը կկոտրի։ Իշխանություն հաճախ ասում, ինչքան են ոստանաս, այնքան պատերազմի հավանականությունը կավելացնեցուն է։ Լավ, չենք սկսում ինչ են անում, բայց այսօր խի են խփել նորից։ Մի հատ էսպես պապական լավ խոսք կա, մեռնելուց հետո խրխրալը որն է։ Դա բոլոր դեպքերում այս վիճակով մենք գնում ենք դեպի կորձանում ու մեր միակ փրկությունը պայքարն է։ Հիմա օրինակ մենք ամսի 20-ն ենք ասում։ Կորնիձորում համայն հայությանն են ժամադրում հայ կամավորականները բռունցքվելու։ Արփի Սուքիասյան, Աշոտ Մնոյան, Անի Խանգիլյան, Հայլուր։